Հայեր ջան, բարև, նաև խոսքս վերաբերում է արցախահայերին։ Ես այսօր ուրեմն կարևոր հայտարարություն եմ անում։ Այսօր առաջարկով եմ հանդես գալիս, որ մեզնից խլած հայրենիքը, ունեցվածքը, առողջությունը, ուրեմն ես ձևը գիտեմ, ինչպես անենք, որ մեզնից խլած այդ հայրենիքը, առողջությունը, ժամանակը եւ ունեցվածքը վերադարձնեն մեզ, հայ մարդուն վերադարձնեն, հասարակ քաղաքացիներին վերադարձնեն։ Ուրեմն այսօր ես իմ էջով ժամը 21:00-ին եթեր եմ անելու, տարածեք եւ միացեք, ինչպես նաեւ դուք էլ կարող եք առաջարկություններով հանդես գալ։ Միանշանակ ես ձևը գիտեմ, դա անքննելի է, դա միանշանակ է, որ քանի որ արդարադատությունը չի գործում, ուրեմն ինչ գործիքակազմով պետք է ազդես, որպեսզի օրենքը գործի ի շահ հայ մարդու։ Ուրեմն տարածեք, շատ կարևոր է տարածելը եւ միանալը, նաեւ կարող եք առաջարկություններով հանդես գալ։ Ես ձևը գիտեմ, որ ինչպես անենք, որպեսզի մեզնից խլած առողջությունը, հայրենիքը, ժամանակը, ունեցվածքը վերադարձնեն հայ մարդուն։ Խնդրում եմ, տարածեք եւ այսօր ժամը 21:00-ին միացեք իմ այս էջին եւ կքննարկենք, կշփվենք, նաեւ կարող եք առաջարկություններով հանդես գալ։ Այսքանը, տարածեք։